Այս տարի հայ հեղափոխական դաշնակցություն Արցախում կազմակերպել է 4 ճամբար, որտեղ ամառային հանգիստ է անցկացրել շուրջ 800 պատանի։ Հուլիսի 30-ին Մարտունի ու մեկնարկած ճամբարին մասնակցել է 150 աշակերտ։ Օյդա Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ Վահագն Դադայանը ողջունելով ներկաներին նշել է, որ ճամբարների նպատակն է պատանիների մեջ զերմանել ազգային դաստիարակություն, սովորեցնել կարգապահություն։ Նման ճամբարների շնորհիվ նաև ամրապնդվում է Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնությունը։ Հայտան օբսերվանտը ֆրանսայի հրաշարտական այս տարի արեց թե Մարտունիում, թե էլ հիմա այս նույն բահին մի ճամբար է գնում Արմավիրի մարզում Հայաստան։ Երկու ճամբարների բարակային նույն ձևի աշխատանք, նույն ձևի հետևողական թափ և ի վերջո բոլորս էլ ուրախ ենք այս արդյունքից։ Հայրենիքում ամառային ճամբարներ կազմակերպելու համար Հոյդա երիտասարդական և ուսանողական կառույցները նախապատրաստական մեծ աշխատանք են տանում ողջ տարվա ընթացքում։ Մեզ ոչ ոք չի ֆինանսավորում, մենք մեզ ենք ֆինանսավորում, դրա համար մենք ամբողջ տարվա ընթացքին վիճակագրություններ ենք ծախում և ունենք նվիրատուներ, որոնց նվիրատությամբ իրականացումը դառնում մեր այս ճամբարը։ Նոր սերունդի անդամ Մարիրոս Վարդապետյանը շնորհակալություն հայտնեց պատանիներին ճամբարին մասնակցելու համար։ Նրա խոսքով Արցախի համար շատ հանգին է վճարվել և իրենց երկու շաբաթ այստեղ գտնվելը չնչին է ամենօրյա ներկայության համեմատ։ Մեր նպատակը, որ հայ հեղափոխական դաշնակցությունը տարածենք, բոլոր աշխարհը գիտնան, հատկապես ուզենք Արցախի շրջանները ներ, որտեղ արդեն մենք պայքար ունենք, ինչ որ կվադայի, որ Արցախի շրջանները թեր որ կան կրաված են, կպապակենք, որ դարի մնալ ինչպես որ խոսեցա քեդաշենի մեջ չնենք։ Ճամբարի ավարտին կազմակերպվեց համերգ, որի ընթացքում պատանիները ներկայացրին երկու շաբաթվա ընթացքում սովորածը, ազգային երկու պարով ասմունքով էլ հրաժեշտ տվեցին միմյանց։ Իմ կարծիքով այսպիսի ճամբարները բարձրացնում են մեր ժողովրդի, մեր սերունդի մեջ հայրենասիրական ոգին, մեզ ավելի մոտիկից են ծանոթացնում մեր հայ մշակույթին, մեր երկերին, պարերին։ Ես ճամբարում ստացա լավ ընկերներ, լավ շրջապատ և ծանոթացա լավ դասատուների հետ, իրանք մեզ շատ բան սովորեցրին։